Արդեն 4-րդ տարին է ամենայն հայոց հայրապետի տնօրինությամբ եւ օրհնությամբ հոգեգալստյան տոնը հրճակված է որպես Սևանի Սուրբ Առաքելոց վանքի ուխտի օր։ Ձևավորված ավանդույթի համաձայն այդ օրը սրբազան մասունքներ են բերվում եկեղեցի։ Այս տարի հոգևորականների թափորը Առաքելոց վանք բերեց Սուրբ Անդրեաս եւ Սուրբ Մատթեոս առաքյալների մասունքները։ Սուրբ Անդրեասը Քրիստոսի 12 աշակերտներից էր Պետրոս առաքյալի եղբայրը։ Մինչ Տիրոջը հետևել է եղել է Հովանես Մկրտչի աշակերտը։ Փրկչի համբարձումից հետո քրիստոնեությունը քարոզել Հյուսիսային Հունաստանում։ Սուրբ Մատթեոսը հարկահավաք էր, բայց երբ Հիսուս նրան առաքելությանը կանչում, դարձի է գալիս եւ իր ողջ ունեցվածքը բաժանում աղքատներին։ Մասունքարանը, որի մեջ ամփոփված են երկու սրբերի մասունքները, պատրաստվել է Արևմտյան Հայաստանի Բաղեշ քաղաքում 18-րդ դարում։ Ցեղասպանության տարիներին այլ սրբությունների հետ Սուրբ Էջմիածին է բերվել, ու այսօր այստեղ իր օրտնաբեր զորությունն է բաշխում հավատացյալներին։ Այստեղ 3 անգամ ուխտի գալը համաձոր էր համարվում 1 անգամ Երուսաղեմ ուխտի գնալուն։ Ընդհանրապես որևէ եկեղեցի իր վանքերով է կանգուն, իր վանքերով է շնչում։ Եվ այսօր Փառք Աստծո, մեր եկեղեցու մի քանի վանքեր արդեն իրենց գործունեության ակտիվացմամբ, իրենց ուխտերի կատարմամբ, ժամերգությունների պատարակների արդեն հաստատուն կայացմամբ որոշակի զարթոնք են ապրում։ Այս ժամանակ հաճախորդ չկար համայրաթե, անգամ կիրակի օրերը, անգամ եկեղեցին փակ էր, չէր գործում։ Գալիս էին ուղղակի ինձ, ստեղ մը վարում էին, թողին բնում էին ժողովուրդը, բայց հիմա ես ուրախանում եմ, որ այսքան ժողովուրդ կա ստեղ, շատ ուրախ եմ։ Այդ լավ է, որ մերոնք գնում են առաքելական հավատքի։ Մեր աշխարհը հիմա ցավոք սրտի շատ է չարով լցված, եւ այսպես դասիրակելով մեր երեխաներին, թեկուզ բերելով ուխտի ուխտագնացության, մենք իրենց փոքրուց ներշնչում ենք, որ Աստծո սերը ամենաառաջնայինն է եւ կարեւորը։ Սևանավանքը 9-րդ տարից ուխտատեղի է եղել միայն տղամարդկանց համար։ Կանանց մուտքը խստի վարկելվել է, որպեսզի այստեղ ապրող վանականները գայթակղության որևէ առիթ չունենան։ Վանքի խիստ կանոնները տևել են մինչև 19-րդ տարի կեսերը։ Այսօր արդեն հազարավոր մարդկանց է ընդունում Սևանավանքը։ Տարբեր վայրերից ժամանած ուխտավորներ ու օտարերկրացի զբոսաշրջիկներ հիանում են հնամենի սրբավայրով ու գեղատեսիլ Սևանա լճով։ Բարեգործություններ են կանում եկեղեցում, դռներն էին այրել, մենք վերանորոգել ենք։ Ամեն տարի այսօրը մենք գալիս ենք ու ընտանիքով միշտ մասնակցում ենք պատարագին, այսօր էլ հիմա մասնակցում ենք պատարագին։ Մենք գալիս ենք այստեղ առաքյալների բարեխոսությունը խնդրելու մեզ, մեր մեղքերի, մեր ազգի բարօրության համար, որպեսզի կարողանանք մենք էլ առաքյալների օրինակով ոչ թե աշխարհը վերափոխենք, ինչպես որ իրենք արեցին, այլ ինքներս մեզ վերափոխենք։ Պատարակից հետո եկեղեցու բակում սրբազան մասունքներով օրհնության կարգ ու անդաստանի արարողություն կատարվեց։ Սրբազան հայրերն օրհնեցին աշխարհի 4 կողմերն ու խաղաղություն հայցեցին, ապա օրհնվեց նաև մատաղն ու բաժանվեց հավատացյալներին։ Մերի Հովսեփյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։